Վարդես, ես Միրյան Պողոսյանն եմ։ Հայաստանի և Արցախի համար այս ծանրագույն ժամանակաշրջանում ստիպված եմ անդրադառնալ վերջին շրջանում մեծ աղմուկ բարձրացած մրգենի կազմակերպությանը, որի իրական շահառուն և սեփականատերը հանդիսանում եմ ես։ Այս կազմակերպության գործունեությունը կանանում է Էկվադորից Հայաստան և Վրաստան բանանի ներմուծումը։ Կազմակերպությունը սկսել է իր գործունեությունը 2019 թվականին։ Այդ ժամանակ խնդրել եմ իմ բարեկամին Լևոն Աթաջանյանին իր անունով բացել կազմակերպություն, անձամբ լինել տնօրեն, քանի որ ես ֆիզիկապես հնարավորություն չեմ ունեցել այդ ամենը կազմակերպել իմ անունով։ Ուզում եմ նշել, որ Լևոն Աթաջանյանը ոչ մի ֆունկցիոնալ պարտականություն չի ունեցել և չի կատարել կազմակերպությունը։ Մրգենի կազմակերպության գործունեությունը ամբողջությամբ կազմակերպվել և վերահսկվել է իմ կողմից։ Կազմակերպությունում աշխատում են մի շարք աշխատակիցներ, որոնք մասնագիտացված են ամենքը իր նեղ նագավառում, բանվորներ, առաքիչներ, պայստապետեր, ներմուծման բաժնի աշխատակից, շուկայի վերահսկողության պատասխանատու և տնօրեն։ Սույն թվականի մայիսի 2-ին Մրգենի ՍՊՆ ստանում է բանանի հերթական խմբաքանակը, որի դատարկման ժամանակ պահեստի աշխատակիցներ հայտնաբերում են բանանի արկղերի մեջ տարօրինակ փաթեթներ, ինչն առաջացնում է բանվորների, վարորդների և այլ ներկա անձանց մոտ տարակուսանք։ Բոլորը շուրջ 20 հոգի մոտենում և սկսում են ուսումնասիրել, քննարկել, թե ինչ է փաթեթների մեջ։ Կարճ ժամանակ անց արկղերի տարօրինակ փաթեթներով պարունակությունը թողնելով ռամպայի վրա, անգամ պահեստ չտանելով, շարունակում են բանանի դատարկումը։ Ուզում եմ նշել, որ այս ամենը տեղի ունենում օրը ցերեկով շուրջ 15-20 հոգու ներկայությամբ։ Քիչ ավելի ուշ այս հայտարարությունից հետո ես կտեղադրեմ նաև պեսա երիզը, որտեղ երևում է այս ամենը, ինչ որ ես հիմա նկարագրում եմ։ Տարօրինակ պարունակությամբ արկղերը որոշ ժամանակ անց տեղափոխվում են պահեստ և տեղեկացում է այդ ամենի մասին ինձ։ Սկզբում անհանգստանալով իմ հարազատների և աշխատակիցների կյանքի և ազատության համար որոշեցի ոչնչացնել տարօրինակ արկղերի զանգվածը։ Հետագայում մտափոխվելով և հասկանալով, որ սա կարող է լավ առիթ հանդիսանալ իրավապահների համար օպերատիվ միջոցառում իրականացնել թմրանյութի ապօրինի շրջանառության մասով, որոշեցի զանգահարել ազգային անվտանգության ծառայության տնօրենին և դեպքի մասին հայտնել իրեն։ Սույն թվականի մայիսի 13-ին զանգահարել եմ ազգային անվտանգության տնօրենի ընդունարան, օգնականին խնդրել եմ ապահովել իմ և տնօրենի կապը, որը մնացել է անարդյունք։ Կարճ ժամանակ անց զանգահարել եմ ազգային անվտանգության ծառայության տնօրենի բրիջային հեռախոսահամարին, որը ևս անարդյունք է մնացել։ Այնուհետև ձայնային հաղորդագրություն եմ ուղարկել, որում բացատրել եմ ստեղծված իրավիճակը և խնդրել եմ անհապաղ իրականացնել բոլոր անհրաժեշտ միջոցառումները, պահպանելով մեր աշխատակիցների անվտանգությունը և գաղտնիությունը։ Ես ուզում եմ հիմա միացնեմ այդ ձայնային հաղորդագրությունը։ Պարոն Աբաջյան, բարի օր։ Պողոսյան Միրյանն է անհանգստացնում։ Ուրեմն, բավականին լուրջ հարցով եմ անհանգստացնում։ Խնդրի նրանում է, որ իմ կարծիքով Հայաստան մեծ ներմուծվել է մեծ խմբաքանակ թմրանյութ, և ուզում եմ, որ առաջինը դրա մասին տեղյակ պահեմ ձեզ, և եթե անհրաժեշտություն կա որոշակի գործողություններ անել, օպերատիվ միջոցառումներ անել, իհարկե պատրաստ եմ աջակցելու որպես հին սպա, և բացի դրանից օֆիցիալ ուզում եմ, որ դիմում տրվի հիմա
տնօրենը կազմակերպության, որ կազմակերպության անունով եկել է դա տեղում է, ազգային անվտանգությունում է և դիմում է տալիս։ Կխնդրեմ, որ դուք դա ընդունեք և փորձենք հնարավորին չափ արագ միջոցառումը իրականացնենք։ Շնորհակալություն։ Եվ այսպես ձայնային հաղորդագրությունը ուղարկելուց քիչ անց ազգային անվտանգության տնօրենը զանգահարում է ինձ։ Զրույցի ընթացքում մեկ անգամ ևս հանգամանորեն ներկայացնում եմ իրավիճակը և իմ պատրաստակամությունը տրամադրել ամբողջ ինֆորմացիան, որը ես տիրապետում եմ։ Կար ժամանակ անց ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները արդեն պահեստում են և արգրավում են տարօրինակ զանգվածով թվով 42 բանանի արգղերը։ Այդ ամենը կշռվում է և ֆիքսվում է ԱԱՑ աշխատակիցների կողմից, դա լինում է 1004 կիլոգրամ։ Եթե հանենք արգղերի և պալետի քաշը, ստացվում է 926 կիլոգրամ զանգված։ Ամբողջ զանգվածը տեղափոխվում է ազգային անվտանգության ծառայություն։ Հաջորդ իսկ օրը ես ձեռնամուխ եմ լինում, որ ներմուծման բաժնի պետը, պահեստապետը և տնօրենը գնան ԱԱՑ-ը և մանրամասն ներկայացնեն ամբողջ իրենց հայտնի ինֆորմացիան։ Ուզեմ նշեմ մի քանի կարևոր հաստակներ։ Փաստ համար 1. Թմրանյութը մրգենի ընկերության և դրա աշխատակիցների համար տարօրինակ հանգամանքների արդյունքում հայտնվել է պատվիրված բանանի կոնտեյներների մեջ, ապա նաև կազմակերպության պահեստում։ Փաստ համար 2. Դրա մասին որևէ իրավապահ մարմին չի իմացել։ Փաստ համար 3. Այդ թմրանյութի մասին անձամբ եմ հայտնել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենին և այդ ինֆորմացիան իր համար եղել է շոկային։ Փաստ համար 4. Կազմակերպության աշխատակիցները բոլոր հնարավոր եղանակներով օժանդակել են այդ թմրանյութը իրենց պահեստում հայտնվելու հանգամանքների բացահայտման համար։ Փաստ համար 5. Ես ամեն ինչ արել եմ, որպեսզի այդ թմրանյութի հայտնաբերման փաստի մասին որևէ այլ իրավապահ մարմին, բացի ազգային անվտանգության ծառայությունից, չիմանա։ Ավելին, որպեսզի ազգային անվտանգության ծառայությունում այդ մասին նախապես տեղեկանա միայն ղեկավար կազմը, անհրաժեշտության դեպքում գաղտնի միջոցառումներ իրականացնելու համար, ինչպես նաև աշխատակիցների անվտանգությունը ապահովելու համար։ Եվ վերջապես փաստ համար 6. Մինչև սույն թվականի մայիսի 24-ը ազգային անվտանգության ծառայությունը տնտեսվարողի մասով գաղտնիությունը պահել է, սակայն մայիսի 24-ին հրապարակել է ընկերության անունը և դրան հետևել են բոլորիս հայտնի հրապարակային հայտարարությունները, որը լուրջ վտանգի տակ է դրել աշխատակիցների և թմրանյութի մասին հայտնած անձանց անվտանգությունը։ Այս ամենից հետո ցավոք սրտի կազմակերպության պահեստապետը, ներմուծման բաժնի պետը և տնօրենը կալանավորվում են։ Նման գործելաոճը պետությունը կորցնում է քաղաքացու մոտ վստահությունը։ Հատուկ ծառայությունների այսպիսի գործունեությունը հղի է բազում բացասական հետևանքներով։ Հորդորում եմ, որպեսզի քննությունն իրականացնող մարմինը զերծ մնա մարդկանց քաշքշուքից և վերջապես հասկանա, որ այսօրինակ անհեթեթ դեպքերում քաղաքացին պետք է պաշտպանություն գտնի հենց իր երկրի իշխանություններից։ Այսպիսով այս հայտարարությունը կարող եք համարել որպես հաղորդում և օգտագործել բացված քրական գործում։
Շնորհակալություն։